Հայաստանը ամբողջությամբ չի օգտվում իրանական շուկայի հնարավորություններից։ Իրանի սահմանակից տարածքում ազատ տնտեսական գոտի ստեղծելու հարցը դարձավ մի քանի գերատեսչությունների աշխատանքի մաս։ Ունենք հարևան մեծ շուկա։ Այդ շուկան ունի մեծ պահանջարկ։ Այդ պահանջարկի մեջ մենք զբաղեցնում ենք 5%։ Վարչապետի մյուս հանձնարարականը վերաբերում էր տեսչական ստուգումներ իրականացնող նախարարությունների և կառավարության առընթեր մարմիններին։ Ըստ Կարեն Կարապետյանի, տեսուչների գործելաոճը պետք է փոխվի։ Տեսուչը առավելապես պետք է դիտարկվի ոչ թե որպես վերահսկող, այլ աջակցող։ Պետք է խորհրդատվություն և կանխարգելիչ միջոցառումներ առաջարկել, խրախուսել և օգնել տնտեսվարող սուբյեկտին իր գործունեությունը սահմանված պահանջներին համապատասխանեցնել հարցում։ Հանձնարարականներից հետո գործադիր մարմնի ղեկավարը անցավ դիտարկումների, չնայած որ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը անկախ մարմին է, բայց դա չի խանգարում կառավարությանը հայտնել իր կարծիքը հանձնաժողովի գործունեության մասին։ Նրան մտահոգել էր 110 միլիոն դրամով տուգանված Երևան գարեջուր ընկերության հարցը։ Խորդորում ենք իրենց ջանքերը կենտրոնացնել առաջի հերթին առաջնային սպառման ապրանքների շուկային, որի վերաբերյալ հասարակությունից հնչող մտահոգությունները ավելի շատ են։ Դա շատ ավելի առաջնահերթ խնդիր է, քան գարեջրի արտադրության բնագավառը, որտեղ շուկայում կան մեծ թվով գարեջուր արտադրողներ և ներմուծողներ և կա լուրջ մրցակցություն։ Անցնելով օրակարգային հարցերին, կառավարությունն այսօր ընդունեց ապօրինի հարստացումը քրեականացնող օրենքի նախագիծը։ Հանրային ծառայության մասին օրենքով հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող սուբյեկտը, իսկ դա բարձրաստիճան պաշտոնատար անձն է և փոխկապակցված անձինք, որոնք ներկայացնում են առանձին հայտարարագրեր, համապատասխան ժամանակահատվածում ունեցել են գույքի ավելացում կամ պարտավորությունների նվազում, որոնք էականորեն գերազանցում են նրա օրինական եկամուտները, դա ողջամտորեն չի հիմնավորվում և չեն ապացուցվել նաև ապօրինի հարստացման հիմքում ընկած այլ հանցագործություններ, ապա անձը պիտի պատասխանատվության ենթարկվի ապօրինի հարստացման համար։ Կառավարությունն այսօր նաև պահուստային ֆոնդից հատկացումներ արեց։ Պետական եկամուտների կոմիտեին տրամադրվեց 233 միլիոն դրամ։ Սիրիահայերի կողմից ներմուծված ավտոմեքենաների մաքսային և այլ վճարները հոգալու համար, իսկ տարածքային կառավարման և զարգացման նախարարությանը տրամադրվեց 3 միլիոն դրամ Տիմ համակարգի 20-ամյակի նվիրված միջոցառումը կազմակերպելու համար։